Արևային օրերն արդեն իսկ լավ տրամադրության գրավականն են, իսկ եթե այդ օրերը համընկնում են հանգստյան օրերի հետ, ապա օրվա գեղեցիկ սկիզբն ու ընթացքը մեր ձեռքերում է։ Եթերում Նանեն է, բարև ձեզ։ Ճապոնիայում սնունդը ոչ միայն քաղցը հագեցնելու միջոց է, այլև մշակույթ, քանի որ ճապոնական խոհանոցը ունի իր ուրույն տեղը խոհարարական արվեստում։ Այսօր Cloud 7 Terrace Lounge բարի խոհարար Լևոն Մխիթարյանի հետ պատրաստելու ենք ճապոնական ուտեստներ։ Ողջույն Լևոն։ Ողջույն։ Լևոն, այսօր դու առաջին անգամ ես մեզ մոտ, հա, Նանեի շրջանակներում։ Ինձ հետաքրքիր է, դու երբևէ տեսախցիկի առջև պատրաստել ես որևիցե բան։ Ոչ, սա առաջին փորձն է։ Կարծում եմ դու չես ուզվում, Ոչ։ Կարող ես նշել ինչ ենք այսօր պատրաստելու կոնկրետ։ Այսօր պատրաստելու ենք երկու տեսակի ռոլ եւ մեկ տեսակի մագի։ Կարող ես նշել բաղադրիչները։ Այո, մեզ անհրաժեշտ են բրինձ, նորի, թունա, այստեղ ունենք տարբեր բաղադրիչներ, կրիվետկա, ապխտած սաղմոն, վարունգ, ավոկադո, թար եւ թունեց։ Իհարկե չի կարելի չնշել նաև, որ սուշին ուտում են կոճապղպեղի հետ, տարբեր տեսակի երկու, կոնկրետ այս դեպքում ելակ։ Այո, մեզ անհրաժեշտ է ելակ, կրեմ չիզ եւ սպայսի սոուս։ Ինչով կարող եմ ես օգնել քեզ։ Ճիշտ ասած ոչ մի բան։ Հա, ուղղակի ես կողքից կկանգնեմ կնայեմ։ Հաճիկով։ Իսկ ինչով է տարբերվում ռոլը սուշից, կարող ես ասել։ Ռոլը իրանից ներկայացնում է լցոն, որը փաթաթված է նորի եւ բրինձի մեջ, իսկ սուշին իրանից ներկայացնում է բրինձ, որի վրա դրած է ձկան ֆիլեն։ Հասկանալի է։ Մեզ անհրաժեշտ է ձեռքերը մայոնեզով մշակել, որպեսզի բրինձը չկպչի ձեռքերին։ Ես գիտեմ, որ կա հատուկ բրինձ, հա, նախատեսված սուշիների համար, այո, հատուկ ճապոնական բրինձ է անհրաժեշտ եւ ցանկալի է կլոր, որպեսզի կպչում։ Այո։ Անում ենք գնդիկ, հա, վերցնում ենք։ Հա, անում ենք գնդիկ, վերցնում ենք կես նորին, ռոլը պատրաստելու համար։ Բրինձը բացում ենք նորից, երկու մատ տարածք ենք թողնում։ Եվ բրինձը մի մատ ներքև նորից բացում ենք, այսպես։ Վերցնում ենք կրեմ չիզը եւ շերտերով քսում ենք նորի վրա։ Երկու այսպիսի ձողը մոտավորապես 60 գրամ է։ Լևոն, իսկ եթե մեր տանտիկինները չունեն այսպիսի բրինձ, կարող են կլոր բրինձով պատրաստել տնային պայմաններում։ Այո, կարող են սովորական բրինձով եփել, ուղղակի իրենց հարկավոր է հատուկ բրինձի քացախ, որի միջոցով պետք է պատրաստել բրինձը։ Եփելուց հետո այդ քացախը լցնում են բրինձի վրա եւ խառնում իրեն։ Դա ապահովում է կպչունություն։ Այո, կպչունությունը հենց հիմնականում այդ քացախի միջոցով է ստացվում։ Լևոն, իսկ քեզ երկար ժամանակ է հարկավոր եղել, որպեսզի կարողանաս հմտորեն պատրաստել սուշի։ Ճիշտն ասած ոչ, ընդամենը 1 ամսում ես արդեն կարողացել եմ հմտորեն պատրաստել թուրը։ Քանի տարի է ինչ խոհարարության մեջ ես։ 2 տարի։ 2 տարի, բրավո։ Իսկ ինչու որոշեցիր խոհարար դառնալ հետաքրքիր է։ Ավելի ինձ հարազատ է զգում այդ մասնագիտությունը։ Մանկուց սիրել եմ։ Ուտել, թե պատրաստել։ Դե ուտելն էլ։ Ավելացնում ենք ապխտած սաղմոնը։ Եվ սկսում ենք քաթաթել մեր ռոլը։ Լևոն, իսկ երբևէ փորձել ես քո ստեղծագործական միտքը դնել ռոլ պատրաստելու։ Այո, մեր հաջորդ ռոլը իմ կոնկրետ ստեղծած օրինաց ռոլն է, այո։ Հետաքրքիր կլինի համտեսել եւ տեսնել։ Այո։ Իսկ հիշում ես քո առաջին պատրաստած ուտեստը, որն է եղել։ Ճիշտն ասած չեմ հիշում։ Բայց դա այդքան էլ վաղուց չէր, 2 տարի առաջ էր։ Կարող էի հիշել։ Պրոֆեսիոնալ խոհանոցի մեջ երևի առաջինը ռոլն է եղել։
Լևոն մեր նախորդ հաղորդումներում նշել ենք, որ չինական եւ ճապոնական խոհանոցի անբաժան մասն են կազմում սոյան, կոճապղպեղը եւ վասաբին։ Էլ ինչ մթերքներ կան, որ պատկանում են հենց ճապոնական եւ չինական խոհանոց։ Նաև օգտագործվում են տարբեր տեսակի կծու սոուսներ, նաև ունեն հոնդաշի անունով չորացրած բուլյոն, որը օգտագործվում է լապշաների եւ ճապոնական հատուկ ռոլերի համար նախատեսված ամլետ սարքելու համար։ Իսկ ինչի բուլյոն է դա։ Հավի։ Հավի։ Լավ, փաստորեն մեզ մնում է արդեն ձևավորման պրոցեսը, այստեղ ես տեսա, որ դու բամբուկի տերև ես դրել, սա դիզայնի համար է։ Իհարկե։ Նաև ավելացնում ենք այս ռոլին spicy sauce-ը։ Այսինքն կծու սոուս։ Կծու սոուս։ Իսկ ինչ է այնտեղ։ Spicy sauce-ը պատրաստված է կիմչի սոուսով, շիրիռաչայով եւ ճապոնական մայոնեզով, գյուպի մայոնեզով։ Ահա, մի խոսքով մեր հեռուստադիտողները տնային պայմաններում դժվար թե կարողանան այս սոուսը պատրաստել։ Լավ, իսկ ինչով կարելի է փոխարինել, եթե չունեն։ Խանութում վաճառվում են spicy sauce։ Ավելացնում ենք նաև սոխի չիպս։ Ահա։ Գեղեցկության համար։ Եվ իհարկե մեր շատ սիրելի կոճապղպեղը եւ վասաբի։ Սա մատուցվում է իհարկե սոյայի սոուսի հետ։ Այո։ Այո։ Առաջին մեր ուտեստը պատրաստ է։ Հիմա անցնենք մեր հաջորդ ուտեստին։ Օգտագործելու ենք բրինձ։ Միանշանակ փոքրինչ բաղադրիչները փոխված են, ավոկադո եւ օգտագործելու ենք թար, ավոկադո եւ կրկին կրեմ չիզ։ ահա, եւ իհարկե ելակ Այո։ ձևավորման համար։ Եվ ելակի սոուս։ Վերցնում ենք բրինձը, կրկին բացում ենք կես նորի վրա։ Ես կարող եմ քեզ օգնել։ Այո, իհարկե, կարող եք կտրտել ելակը։ Շատ վառ գործ էր իհարկե, բայց ոչինչ կանեմ։ Շնորհակալություն։ Ինչպես 4 մասի։ Այո, մեջտեղից կտրեք եւ բաժանեք 4 մասի։ Սա քո հեղինակայինն էր։ Այո։ Բրինձը բացելուց հետո կրկին կրեմ չիզն ենք քսում։ Կրեմ չիզից հետո դնում ենք թարը։ Եվ ավոկադոն։ Եվ անցնում ենք փաթաթելուն։ Իսկ դու հաճախ ես ընտանիքի անդամների համար պատրաստում սուշի, թե ոչ։ Ճիշտն ասած ոչ։ Ռոլը պատրաստ է, հիմա մեզ անհրաժեշտ է նրան կտրտել, որից հետո մենք սկսենք ձևավորել։ Կրկին վերցնում ենք բամբուկի տերևը ձևավորման համար։ Դնում ենք մեր Միայն բամբուկի տերև ես կիրառում ձևավորման համար, թե տարբեր տերևներ։ հիմնականում տակը դնելու համար օգտագործվում է բամբուկի տերևը, իսկ վրան ձևավորելու համար տարբեր գեղեցիկ իրեր։ Ռոլը դնելուց հետո մեզ անհրաժեշտ է ելակի սոուսը, որը մենք լցնելու ենք ռոլի վրա։ Վերջ։ Նաև մեզ անհրաժեշտ է մի քիչ քունջուտ ձևավորելու համար։ Եվ նաև շատ համեղ է։ Այո, եւ օգտակար։ Սա էլ մեր երկրորդ։ Չմոռանանք վասաբի եւ կոճապղպեղի մոռացել էի արդեն։ Երևի շատ եմ շտապում փորձել։
Շնորհակալ եմ Անչափ Լևոն մեզ համար ռոլեր պատրաստելու համար, իսկ մեր սիրելի հեռուստադիտողները կարող են դիտել բաղադրատոմսը հեռուստաէկրաններին եւ պատրաստել կամ այցելել Cloud 7 Terrassa Lounge Bar եւ վայելել Լևոն Մխիթարյանի պատրաստած հիասքանչ ռոլերը։ Իսկ մեզ բարի ախորժակ։ Maguro roll 30 գրամ սպիտակ սաղմոն, 70 գրամ թունա, 30 գրամ վարունգ, 30 գրամ ավոկադո, 60 գրամ կրեմետե պանիր, 160 գրամ բրինձ, 30 գրամ համեմունքային սոուս։ Ichigo roll 40 գրամ օկուն, 30 գրամ ավոկադո, 50 գրամ ելակ, 60 գրամ կրեմետե պանիր։ Հագուստի մոդելավորում ենթադրում է ստեղծագործական միտք, անհատական ձեռագիր և ինտուիցիա նորաձևության ոլորտում։ Մենք այսօր զրուցելու ենք իտալական հանրահայտ Բուրգոյի նորաձևության դպրոցի դիզայնի բաժնի գործունեության մասին։ Իմ զրուցակիցն է նկարիչ մոդելավորող, այս դպրոցի դասավանդող Սուրեն Հովսեփյանը։ Ողջույն Սուրեն։ Մեր նախորդ հաղորդումներում անդրադարձել ենք դպրոցում դասավանդվող առարկաների մասին։ Տեղեկացված եմ նաև, որ այս դպրոցի դիպլոմը համարվում է միջազգային եւ ուսանողները հետագայում կարող են աշխատանք գտնել նաև Հայաստանից դուրս։ Այո, դա այդպես է, այստեղ եռակի անգամ, քառակի անգամ ավելի մատչելի է, բացի նրանից, որ դուք պետք է այսպես ասած տոմս գնեք, թռնեք Միլան, տեղավորվեք այնտեղ հյուրանոցում կամ բնակարան վարձեք, ապրեք այնտեղ, Միլանն է գիտեք աշխարհի էժան քաղաքներից չի այսպես ասած, ինքը բավականին թանկ է, Բուրգոն գտնվում է հենց քաղաքի կենտրոնում ու չես կարող ապրես ծայրամասում, դու պետք է լինես միշտ կենտրոնում, դա ավելի է թանկացնում իրավիճակը ու բացի նրանից, որ այնտեղ սովորելը ու պլյուս մարկերները, ֆլոմները, ամեն ինչ է, ինչ որ քեզ պետք է բավականին թանկ է։ Իսկ դա կարելի է անել ամեն ինչ այստեղ, նույն ձևով, ոնց որ այնտեղ է, մենք ամեն րոպե կամ կապ ենք պահպանում Իտալիայի հետ, անընդհատ իրանք էլ են մեզանից ամբողջովին հետևում, նայում, թե ոնց ենք անում, մենք մի քիչ մի քանի ամիս էլ չկա շաբաթ առաջ քննություն ունենք, որտեղ որ հենց ինքը Բուրգոն նայել էր աշխատանքները, իր նկատողություններն արել էր իհարկե առանց դրա չի լինի, մենք փորձում ենք, որ նույն ձևի ինֆորմացիան հասցնենք ուսանողին։ Որ տարիքից կարելի է դիմել դիզայներական դպրոցում ուսանելու համար։ Ով կարա մեր մոտ դիմեն, դասեր ցանկացած անձնավորությունները, կարևոր չի տղա, աղջիկ, սկսած այն տարիքից, երբ որ սկսում արդեն հետաքրքրել նորաձևությունը։ Մենք ունենք նաև մանկական խմբեր, որոնք որ սկսած 10 տարեկանից եւ ժամանակ, երբ որ աղջիկը, տղաները սկսում են արդեն հետաքրքրվել ոչ նորաձևությունը հագուստով, ինչպես ներկայանալ, ինչպես 3 տարեկան երեխու համար մեկ է ինչ ես հագնում, բայց այդ 10 տարեկանին դու չես կարող ասես դու ինչ ես հագնելու, որովհետև ինքը ունի իր ճաշակը, իր ձևը եւ այդ տարիքից սկսած գնում է։ Ավելի հեշտ է աշխատել 18 տարեկանից, երբ որ արդեն հասուն մի քիչ, այսպես ասած, ծալքեր կան ու այդ պահով սկսած գնում է։ Մինչև 60 տարեկան փորձ ունեցել ենք աշխատել լրիվ հնարավոր է ու ինչա տալիս ուսանողին է այստեղ։ Տալիս է, որ դու կարող հասկանաս, թե ինչա պետք վաղը, ինչ հասկանալ, թե դու ինչով կարաս պետքական լինես, ինչով կկարանաս, այսպես ասած, գումար վաստակել, չէ՞ որ մենք ունենք այսօր լիքը մասնագետներ, որոնք որ ունեն դիպլոմ ու չունեն ընդհանրապես գիտելիքի գաղափար անգամ։ Մենք ունենք այսօր լավ, բարձր պատրաստված հսկայական ջանքեր ներդրած մինչև այս պրոյեկտը հասներ Հայաստան։ Ես կուզենայի, որպեսզի մենք այդ զոհի կարգավիճակից դուրս գանք, որպես կամ մեզ մեղկաններ են, չէ, մենք պարտավոր ենք առաջ գնալ եւ մեր ապագան դա մեր ուսանողներն են, մեր երեխաներն են, որոնք որ պետքա լինեն բարձր գիտելիքներով, պատրաստված ցանկացած դժվարություններին եւ փայլել շողալ ամբողջ աշխարհի առաջ, ոնց որ միշտ եղել է այդպես։ Շնորհակալ եմ դիզայներական դպրոցի մանրամասները ներկայացնելու համար, ցանկանում եմ, որպեսզի ձեր ուսանողները ապագայում կարողանան գտնել իրենց ուրույն տեղը նորաձևության աշխարհում։ Ես եմ շնորհակալ ձեզանից, կրկին համեցեք, մենք սիրով պատրաստ ենք ներկայացնել թե մեր դպրոցը, թե մեր աշխատանքները եւ մեր ուսանողներին եւ սպասում ենք սիրով նոր ուսանողների հետ
հետաքրքիր ժամանակ անցկացնենք, կսովորեցնենք, կբացատրենք, որպեսզի դառնան պատրաստի որակյալ մասնագետներ, որպեսզի կարողանան թե դրսում, թե ներսում, կարևոր չի որ երկրում աշխատել։ Ինչ մեթոդներով է աշխատում Բուրգո նորաձևության դպրոցը եւ ինչ գնահատական է տրվում հայ ուսանողների հմտություններին, այժմ մեզ կներկայացնի UNIDO ծրագրի թիմ լիդեր, տեքստիլի եւ հագուստի գծով ավագ խորհրդատու Անիտա Տրավայինին։ Քիչ առաջ մենք խոսում էինք Բուրգո դպրոցի գործունեության մասին։ Հարցս այսպիսին է. արդյոք նորաձևության դիզայնի համար Բուրգոյի մեթոդոլոգիան կիրառելի է հագուստի արտադրության մեջ։ This methodology on fashion design is obviously Նորաձևության դիզայնի մեջ այս մեթոդոլոգիան կենտրոնացած է հագուստի ոլորտի վրա։ Բայց նորաձևության դիզայնի մեթոդոլոգիան կիրառելի է ամենուր։ Դրա նպատակն է զարգացնել ուսանողների վերաբերմունքը նկարչական տեխնիկայի հանդեպ, գնահատելով նրանց երևակայությունն ու ստեղծագործական միտքը, իրենց անհատական ոճի զարգացման համար եւ կիրառել այն ոլորտների համար, որոնք նրանք առավել գրավիչ են համարում։ Դա նշանակում է, որ մի անգամ ուսանելով կամ յուրացնելով նկարչական մեթոդոլոգիայի տեխնիկաները, նրանք կարող են իրենց դրսևորել ամենուր՝ դիզայնի, փաթեթավորման մեջ, մեխանիկական աշխատանքում եւ այլն։ Այս մեթոդոլոգիան սովորեցնում է դիզայնի հիմքերը։ Երևանում Բուրգոյի նորաձևության դպրոցն ունի իր շրջանավարտները։ Ինչ կարծիք ունեք հայ ուսանողների Բուրգոյի մեթոդոլոգիան կիրառելու եւ յուրացնելու մասին։ Բուրգոյի նորաձևության դպրոցը Երևանում թույլ տվեք ասել հսկայական կայուն ձեռքբերում է UNIDO-ի նախագծի եւ Հայաստանի համար։ Ուսանողներից շատերը կարողանում են հաջողությամբ կիրառել Բուրգոյի մեթոդոլոգիան եւ նրանք կարողանում են զարգացնել իրենց տաղանդները։ Մենք հույս ունենք, որ նրանց ավելին սովորելու հանդեպ շահագրգռվածությունը ապագայում ել ավելի կզարգանա։ Ողջ աշխարհում ներկայացված Բուրգոյի դպրոցի վիճակագրությունից կարող եմ ասել, որ այս համաճարակը ուսանողների կամ պոտենցիալ ուսանողների մոտ առաջացրեց գիտակցում, որ նրանք կարող են իրենց ապագան կառուցել պրակտիկ գիտելիքներ ուսանելու համար, ինչպիսիք են կոնստրուկտավորումն ու նորաձևության դիզայնը։ Շնորհակալ եմ թեման լուսաբանելու համար, իսկ մեր ուսանողներին մաղթենք պայծառ ապագա նորաձևության դիզայնի ոլորտում։ Շնորհակալ եմ մեզ ընձեռնված հնարավորության համար։ Ես կցանկանայի իմ UNIDO-ի թիմին շնորհակալություն հայտնել եւ հույս հայտնել, որ այս կարճ հաղորդակցումը կմեծացնի իրազեկվածությունը ապագայի հանդեպ լավատեսական եւ դրական տրամադրվածության առումով։ Տաղանդավոր ծնողների երազանքն է իրենց շարունակությունը տեսնել երեխաների մեջ։ Իսկ երբ երազանքը իրականություն է դառնում, ծնողական առաքելությունը կարելի է համարել կայացած։ Այսօր Ջիվան ռեստորանում հյուրընկալել ենք տաղանդավոր ծնողի զավակ Սեդա Սեյրանյանին, ով ժառանգել է իր հայրիկի հայտնի դդուկահար Կամո Սեյրանյանի երաժշտական գեները, սակայն մի փոքր այլ ուղղվածությամբ։ Ողջույն Սեդա։ Ողջույն Նարնե ջան։ Ուրախ եմ, որ այսօր իմ հյուրն ես։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Սեդա չէի կարող չներկայացնել քեզ հայրիկիցդ զատ, քանի որ դուք հաճախ եք հանդես գալիս բոլորդ միասին, դու, եղբայրդ, հայրդ։ Եվ կարելի ասել արդեն ներկայանում եք որպես Սեյրանյան ընտանիք։ Այո։ Ինձ հետաքրքիր է երաժշտական ուղու ընտրությունը քոնն է եղել, թե համատեղ որոշման արդյունքում է տեղի ունեցել։
Նախ ուզում եմ ասել, որ շատ է եղել, որ մենք միասին ենք ներկայացել եւ հենց այդպես էլ ներկայացրել են որպես Սեյրանյան ընտանիք, բայց ես էլ, հայրիկս էլ, եղբայրս էլ առանձին մենակատարներ ենք եւ այդպիսի պլաններ չկան, որ մենք միասին ներկայանանք մշտապես։ Կարծում եմ ամեն մեկս ներկայանալու ենք առանձին ապագայում։ Լավ, քանի տարեկանից ես սկսել երգել, երբ ես հասկացել, որ սիրում ես երգը։ Շատ ուշ տարիքում եմ սկսել երգել, մոտ 13-14 տարեկանում ու երբևէ չեմ երգել մինչ այդ, ի տարբերություն եղբորս, քանի որ նա ավելի պարզ էր փոքր տարիքից իր երգիչ դառնալու փաստը։ Ես սկսել եմ 14 տարեկանից երգել եւ իմ երաժշտական ուղին շատ ուշ է սկսել։ Միանգամից որոշել եմ արդեն գրագետ երաժիշտ դառնալու մասին մտածել եւ ընդունվել եմ Չայկովսկու անվան երաժշտական դպրոց։ Հետագայում արդեն իմ ընտրությունը բուհի առումով ավելի պարզ էր, քանի որ երաժշտական մասնագիտացված դպրոցում եմ սովորել։ Իսկ ընտրության հարցով ես իմ ընտանիքի անդամների հետ միասին եմ որոշել, թե ինչ մասնագետ դառնալ, եւ իմ ընտանիքի անդամները միայն կողմեին, այո, ողջունում էին իմ ցանկությունը։ Կարծում եմ յուրաքանչյուր ծնողի համար մեծ հպարտություն է եւ երջանկություն, որ տեսնում են իրենց երեխաները զբաղվում են նրանով, ինչ սիրում են։ Միանշանակ։ Գիտեմ, որ դու պարբերաբար փնտրտուքների մեջ ես եղել, հա, երաժշտական ժանրի առումով, ժողովրդական, փոփ, ջազ, այնուամենայնիվ որն է քոնը։ Չեմ կարող առանձնացնել ինչ-որ ժանր ինձ համար, քանի որ երեք ժանրերում էլ փոփի մեջ, ջազի մեջ եւ ժողովրդական երաժշտության մեջ ներկայանում եմ եւ շատ եմ սիրում, բայց քանի որ իմ հեղինակային երգերը դեռ չեմ ունեցել, շուտով կլինեն նաեւ երգեր, կարծում եմ փոփ երաժշտության մեջ ես կշարունակեմ իմ ուղին, բայց չեմ կարծում ինչ-որ մի հայի համար օրինակ ժողովրդական երաժշտությունը սիրելի չլինի։ Իսկ ջազային երաժշտությունը սիրել եմ այն ժամանակվանից, երբ ես սկսել եմ երգել։ Չեմ կարող ինչ-որ առանձնահատուկ ասել, որ այս ժանրում ես ավելի լավ եմ ներկայանում կամ շատ եմ սիրում։ Իհարկե արտիստները հղկում են իրենց կարիերայի ողջ ընթացքում, բայց արդեն սկզբնական ժամանակահատվածում կարելի է տեսնել արտիստի ուրույն ոճը եւ արտաքին եւ երաժշտական։ Դու արդեն գտել ես քո արտաքին ոճը, թե դեռ փնտրտուքների մեջ ես։ Կարելի ասել փնտրտուքների մեջ եմ, չեմ կարող ասել, որ 100%-անոց արդեն գտել եմ իմը։ Արտաքին տեսքի առումով կարծում եմ շատ մեծ փոփոխություններ ես չեմ անելու, մարդիկ տեսնելու են ինձ այնպես, ոնց ես կամ։ Իսկ երաժշտական առումով արդեն ունեմ 2 հեղինակային երգ, որոնք հիմա պատրաստում եմ, գործիքավորում, տեսահոլովակ, արդեն այդ առումով պատկերացնում եմ ինչ ոճում պետք է ներկայանամ իմ ամբողջ կարիերայի ընթացքում։ Կարծում եմ փոփ երաժշտության մեջ եմ ներկայանալու ամբողջ ընթացքում։ Սա համերգային շրջագայություններ եղել են հայրիկի հետ միասին իհարկե, թե ամեն ինչ դեռ առջևում է։ Չէ, դեռ չեն եղել, կարծում եմ ամեն ինչ առջևում է, ամենակարևորը Աստծո կամքով ամեն ինչ կլինի։ Սա հայրիկդ Կամո Սեյրանյանը քո քննադատն է թե ուսուցիչը։ Ոչ միայն հայրս, այլ նաև մայրս, քչերը գիտեն, որ մայրս նույնպես երաժիշտ է, դաշնակահարուհի, երկուսն էլ ինձ ոչ քննադատ են, ոչ ուսուցիչ։ Ավելի շատ օգնում են իրենց խորհուրդներով, ճիշտ ու մանավանդ հայրիկը ավելի մեծ փորձ ունի, ճիշտ ուղու վրա են դնում, եւ ես շատ ուրախ եմ, որ ունեմ այդպիսի հնարավորություն իմ ծնողներից լավագույնը քաղելու։ Սեդա եղբայրդ նույնպես շարունակում է ընտանեկան ավանդույթը եւ ընտրել է երաժշտական ուղին։ Այս առումով ինչ եք տալիս միմյանց կամ վերցնում միմյանցից։ Ես երևի թե ավելի շատ բան եմ վերցնում իրենից, քանի որ շատ երկար տարիների կրթություն, փորձ, նա ավելի շատ ունի, քան ես, բայց ես սիրում եմ
իր հետ ամեն ինչ քննարկել, խորհուրդ տալ կամ խորհուրդ վերցնել։ Կարծում եմ շատ հաճելի է, որ ընտանիքում մենք 4-ս էլ երաժիշտ ենք ու մեր ամբողջ առօրյան այս մասնագիտության մեջ է։ Եվ միտք ծագեց նաև համատեղ երգ ունենալու դուետ։ Ես եւ Լևոնը շատ շուտով կներկայացնենք մեր համատեղ երգը։ Կարծում եմ նաև տեսահոլովակ կլինի երգի հիման վրա։ Թող սպասեն։ Սովորաբար արվեստի բնագավառի մարդիկ միշտ ոգեշնչման աղբյուրներ են փնտրում։ Դա օրինաչափություն է։ Ինչը քեզ կարող է ոգեշնչել։ Համաձայն եմ, այդպիսի բան կա։ Ես ոգեշնչվում եմ մաքսիմալ լավ երաժշտությունից։ Իհարկե, յուրաքանչյուրիս համար լավ երաժշտությունը տարբեր է։ Ոգեշնչվում եմ լեգենդար երգչուհիների, կատարումներից երգիչների, չգիտեմ։ Կարող ես նշել մի քանի երգիչ-երգչուհիների, ովքեր քեզ համար ոգեշնչման աղբյուր են։ Իմ պարագայում ժանրային տարբերություններ կան, օրինակ ժողովրդական երաժշտության մեջ ես շատ եմ սիրում Արաքսիա Գյուլզադյանին, ջազ երաժշտության մեջ Ella Fitzgerald, փոփ երաժշտության մեջ Beyoncé, Jessie J, շատ են, ես չեմ կարող առանձնացնել նրանց ու իրենցից միշտ կարելի է սովորել, կարծում եմ։ Մեր հաղորդման ավարտին ես կցանկանայի, որ դու մի կատարում նվիրես հեռուստադիտողներին, որ ժանրում որ ցանկանում ես։ Սիրով։ Look at me, I'm as helpless as a kitten up a tree, and I feel like I'm clinging to the cloud. I can understand, I get misty, just holding your knee. Walk my way, and 1,000 violins began to play. Or it might be the sound of your hello, that music I hear, I get misty, just holding your knee. Բրավո Սեդա, բավականին բարդ կատարում էր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ իհարկե ջերմ անկեղծ զրույցի համար, մաղթում եմ քեզ բազում հաջողություններ, նոր տեսահոլովակներ, պրեմիերաներ, շրջագայություններ եւ իհարկե ամենայն բարիք քո ստեղծագործական գործունեության մեջ։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Իդեալական կյանք նշանակում է լավ ընկերներ, սիրելի աշխատանք, լավ գիրք եւ իհարկե հանգիստ խիղճ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Մնաք բարով։